չէինել կայացնենք նախ անցած հինգշաբթի, հա, ինչպես նախորդ հինգշաբթները եկել էին ակնկալելով, որ վարչապետի օգնականի հետ հանդիպումը կլինի։ Եղավ հանդիպումը թե ոչ եւ ընդհանուր ոչ հանդիպում չի լինի, որովհետեւ դուք չեք տեստում հարգելի լրագրողներ, այստեղ արդեն ուրիշ խաղ է գնում, այստեղ ոչ թե մեր հարցն է լուծվում, ոչ, այստեղ լրիվ ուրիշ խաղ է գնում։ Եթե իրանք ուզեին, իրանք վաղուց լուծել էին այս խնդիրը, գումարներ կա, իրանց համար գումարներ կա, դուրս գրելու ինչ որ իրանց պետքն է, չէ, այստեղ ուրիշ հարց է, այստեղ մեկը իրանցից, որտեղ ուրիշի չէ, ինձ պարոն Մեսյանը մի տարու կես առաջ զգուշացրեց, ես գլխի չընկա մի հաղորդման, մի հանդիպման ժամանակ, երեկոյան նա ինձ կանչեց, ասեց վաճառի, դա ինչ էր նշանակում, եթե իրանց մեջից ասում մարդը վաճառի և տվեց գնորդի անունը, դուք հասկանում եք, դա նշանակում է, իրանք ինն է դու, այսինքն մեզ զզվացնում են, դուք հասկանում եք, նա ինն է դու, դիտավորյալ կանգնացնում են, ձգում են, ոչ տալիս են ներդրողին, նա պատրաստ է վճարի բոլորից, դաժան անդեղ կան գնորդներ, գնորդներով և բոլոր պատետը, որ դա ավելի արժի, շատ մեծ գումար արժի, ուրեմն նրանք դիտավորյալ ձգում են, որ թուլացնեն ներդրողին, որովհետև շենքը լինելույա ներդրողի, արդեն գնված տարածքում, դուք հասկանում եք, տուժվում են այստեղ ժողովուրդը, այստեղ տուժվում են այս բոլոր այս մնացած ընտանիքները, 30 ընտանիք, 28 ընտանիք, գնորդերով, գնորդերով 30 ընտանիք, դուք հասկանում եք ինչ են անում, ուրեմը իրանցից այս մորգից, սա մորգա իմ համար, սա վերակենդանացման բարը, ինչ ասեմ, դիահերձարանա, որ ոչ մեկ չեն իշտում ես դիահերձարանից, մորգից ոչ մի պատասխան չկա, արդեն դուք տեստում եք, 2 տարի մենք որ միտինգ ենք անում, հավաքվում ենք, դուք տեսակ, ոչ մեկ չկա այն փողոցներում, ես ինչ ասել եմ, դա հատ-հատ կրկնվում է, լցվելու են հրապարակները, լցվելու են փողոցները, որտեղ մենք արդեն վաղուց գիտենք ինչ ա նշանակում, այստեղ ով որ բարձանում, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում կա 3 շենք, առեղծվածային շենք, այս շենքը Բաղրամյան 26-ը եւ ազգային ժողովը, ով որ բարձանում է այդտեղ, երեխեք ջան, դառնում են լկտի խուլիգան զոմբիներ, դուք հասկանում եք, բեմերից տեղ ուրիշ ծրագիր, ուրիշ կուտ են տալիս մեզ, որ կան նստեն այդ աթոռներին, հենց բարձանում են այս առեղծվածային շենքը, բոլորը դառնում են, ինչ ասեմ, լկտիներ, սրանց վարված, սրանց վերաբերմունքը լկտիություն է, դուք տեսնում եք, հիմա հարցը ստեղ Եկմալյանի խնդիրը չի, դուք հասկանում եք, ստեղ հարցը Եկմալյանի խնդիրը չի, նրանք չեին եկել ստեղ հարց լուծել, ընդհանուր ազգի հարցերը, նրանց անհետաքրքիր է ազգ հասկացողությունը, դուք հասկանում եք, նրանք եկել են իրաց լկտի ծրագրերը, ինչ որ մի բանի համար, ինչ որ մի կլորի գումարի համար անեն ու փոխանցեն, ով որ դրեց իրանց ստեղ պաշտոնը։ Եթե չենք սխալվում, նաև հանդիպում է եղել քաղաքապետանը, քաղաքապետի խոսնակի հետ ինչ որ։ Այո, քաղաքապետի խոսնակ ասեց այդտեղ շենք չի լինելու, եթե ես ասում եմ ինչ են անում, այդտեղ իրանցից, հիմա չգիտեմ իրանց որ ալիկարտներից, ես մոտավորապես գիտեմ, ես չեմ ուզում հիմա պատասխանատու հայտարություն անեմ, ես ձեզ անպայման տեղյակ կպահեմ, Թաթիկը դրել է, ուրեմն կոչեմ անում այդ օլիգարխին, այդ գործարարին, Թաթերդ կկտրեն, այսքան սպասել ենք 15 տարի, էլի կսպասեք, բայց ձեր ուզածը, որ կոպեկներով գանք ջարդեք, ինչ-որ ծրագիր են անում, ուզում են մտցնեն գերակաշար, այնքան ապուշ են, այնքան հիմար են, որ չեն հասկանում, մտցնեք գերակաշար հիմարներ, 30 օր հետո բողոքարկելու են, քանի որ 2 հատ, 3 հատ գերակաշար կառավարությունը արդեն տանուլ է տվել, այ հիմարներ, իրավաբաններ չունեն, 4 հատ փոխեցին, այն գինդով հայտարություն են տալիս իրան, այդ իրավաբանների գործը, անգամ չհասկացան, ինչ եմ ես ասում, տեսան, որ ես ճիշտ եմ ասում, իրավաբաններին փոխեցին ժողովուրդը, չկարողացավ իրանց ուզած անել կառավարության, ուզում եմ ասեմ, ստեղ հարցը, գումարը չի, լուծումը չի, ստեղ հարցը երեխե Գետմալյանի, ինչ որ մեկը իրանցից, ինչ որ ես նոր եկածներից, քանի կար նախկինները կերան, ղոթացրեցին, թալանեցին, ունազրկեցին, հիմա սրանք, որովհետև կենտրոնում չկա այլևս հող, հասկանում եք, չկա, կենտրոնում ազատ հողեր չկան, այդ մի 4000 մետրն է, այդ 4000 մետրը կվեկալեն, կսարկեն 100,000 դոլարանոց ծրագիր, դուք հասկանում եք, ստեղ խնդիրը ո՞րն է, բայց որ մեզ հանեն շպրտեն դուրս, այդ վաղ փլտվություններ կտան, հասկանում եք, իրանց օլիգարխներին, այդ վաղ կտան իրանց
սրտի այդ գործարարների։ Ստեղ հատուկ ծրագիր է, ստեղ չեն էլ իշտելու։ Գիտեք ինչ, հրամայված է, ոնց մեզ խապ են ուղարկեն, այդ իրա այդ կղկեց լնգուլավազին, ես արդեն տենց եմ խոսալու, այդ իրանց օգնական է ինչա, իրանք ընդհանրապես իջնում են, երկու անգամ փախտում են ձեզանից լրագրողներից, ասեմ իմանաք, չեն իշտում, գալիս են ասում լրագրող չնի, այնտեղ անկյունում, միած ձիկ են տալի հերթական, սուտը և թռնում են, դուք հասկանում եք, նրանք շփվում են արդեն հեռախոսներով, որովհետև իրանք հատուկ ծրագիր, արա եթե մաքուր տղա, ես ասում եմ, բանակցում ենք, ինչի ներքև, վլա տենակետով ա, ում հետ ես բանակցում, եթե դուք ազնիվ և մաքուր եք, միատ իչ եք ներքև, ասեք, բանակցում ենք այսինչ մարդկանց է, լավ, ձեր ներդրողը, լավը չեր, չգիտեմ իրանք, մեր ներդրողն ենք բերել, լավ, մենք ենք փոխանցում փողերը, կառավարությունը, դուք հասկանում եք, ոչինչ չեն անում, ոչինչ չեն անում, նրանք հատուկ, որովհետև ինձ շատ մարդիկ են մոտիկացել, ինձ շատ մարդիկ են մոտիկացել, խնդրում եմ, այնպես արեք, որ ինվեստորը ներդրող է, որ արդեն առել այն 2000 մետրը վաճառի, ու ձեզ ասեմ, աստղաբախշական գներ են տալիս, մինչև 4 միլիոն դոլար, ինձ առաջարկել են, դուք հասկանում եք, որ վաճառի, այսինքն սրանց ուղարկված մարդիկ են մեզ, ուրիշ դեմքերով, հասկացաք, ինչ շատ են հանդիպել, այս ամառ 2-3 հոգի ինչ շատ զանգեր, անցած տարի ինձ հրավիրեց, նախկինում արդեն մեզ խապված լոգիկոն օֆիսը, նույն ձևի ինձ ասեց, կրկնակի եմ տալի, անի, կրկնակի քեզ գումար եմ տալիս, խնդրում եմ վաճառի, դուք հասկանում եք, այստեղ խաղ գնում, ես կանգնել եմ իրանց կոկորդին, այս ժողովուրդը չի կանգնել, ես եմ կանգնել իրանց կոկորդին, այդպես փուշել մնալու եմ, իրանք ավելի շուտ են գնալու, իրանք ավելի շուտ ես նրանց ճանապարհ կդնեմ, 15 տարի սպասողը մի տարի ես կոմենկում սրանց ամիսներ ա մնացել, խժռել արդեն հեղափոխության զավակներին, հեղափոխություն արդեն խժռել ա, չեք տենում, դմփոնը լսվում անգել արդեն իրանց ոտերին, այդ դմփոնի ձենը մենք ենք լսում, իրանք չեն լսում, որ բոլոր ինստանցիան, բոլոր տեղերում իրանք տանուլ տվեցին, ոչ մի այստեղ Եկմալյանի հարցն ա, իմ հայ ժողովուրդ, ստեղ Եկմալյանի հարցը չի, ստեղ ամբողջ ժողովուրդն ա, դուք նայեք ինչ են անում մեզ սրանք, սրանք եկել էին հատուկ ծրագրով, ով որ սրանց բերել ա, բոլորը դեր խելացի եք, լավ գիտեք, կանեն իրանց հազարարությունները, ինչ-որ մի բանի դիմաց, և կգնան, և շատ շուտ ա մնացել, այսքան սպասել ենք էլի, բայց մեր հողերը, կոպեկներով, չգիտեմ դեռ նստած ինչ են մտածում, եթե կարողանային անեն, չեն կարողանում, այլևս չեն կարում խաբեն, ինչ ասես հնարել են ծառերի տակ, դուք լսել եք այնտեղ, ինչ սուտ ասես ասել են, այո, ամեն ինչ լավ ա, հանձնաժողով կա, դա էլ էր սուտ, ստախոս, ասենք ոնց ենք մենք հանդուրջում, ես ասնով ենք ստախոտենք, ու մենք ես տվել ենք սրանք, որ երկրի հանդուրտեք, բոլով տեղերը, արնատովի հոգիր, որով դարյան ուտանուրտը հանդուրտեք, մենք ինչ էիր ասում, ես է միկրոֆոնից, վերջը, եթե նա իրա վարչության պետերին չի, ուրեմը, իրավաբանական վարչության պետը ամիսներով հերթագրվում է, որ գնասի դատերը տանուլ ենք տվել, հասկանում ենք, ասմա ոչ ինչ, թողտենց 6 ամիս տող գնա ուրիշացյան, 6 ամիս ուրիշացյան, ինձ պտի, իմ հետ պտի հանդիպե, եթե իրա վարչությանը, պետերը, իր աշխատակիցները չեն կարողանում տեսնել, իմ հետ հանդիպի, նա ընդհանրապես ոչ մի բնակ չի, ուրեմն պատմության էջեր են սրանք մտնելու են պատմություն, որպես ասենք այս ձևի խուլիգաններ դեռ այս ազգը չի տեսել, ասենք այն նախկինում, որ խոսում ենք այն գայլերի մասին, նախորդ իշխանությունների, դու նրանք մանկապարտեզ են սրանց դեմը, մանկապարտեզ, նրանք գոնե նամուսով էին անում, եթե խափում էին գոնե իշտում էին ներքև, գիտես ինչ էին ասում նրանք, գումար չկա, կդնենք աջորդին,
նրանք եթե ինչ-որ գործեր էին անում, մեջը ինչ-որ միլիոններ էին միատանում, բայց դուք հասկանում եք, մարդկանց ընդունում էին, սրանք ընդհանրապես թքած ունեն ազգի, ոչ միայն եկմայլանցիների, ազգի վրա թքած ունեն, դուք չեք տեսնում, իրանց համար միևնույնն է, նա ոչ երեկ է Նիկոլ ազգին տեր ու տիրական կանգնելու, ուղղակի մենք, դուք հասկացաք այդ, ոնց ինչի երեկ է, չի երեկ, ո՞ւմ հիմա ինչի երեկ է, եթե ազգի համար եկած ընլեր, այս մարդիկ էս, քաղաքը չեր տարապի, դուք չեք տեսնում ինչի համար երեկ էր, եկել էր իր տարապանքի, որ ժամանակին ինչ-որ հեղափոխական ա եղել, չգիտեմ, պայքարող ա եկել, եկել էր գինը վերցնել ու գնալ, չգիտեք ինչի համար երեկ էր, որ իզուր չանցնել են տարապաստարիները.